ցանկությունը։ Ցանկությունը ուրիշ ոչ մի բան։ Դատավորներ կան, որ այսօր են արդար դատաքննություն իրականացնում, դատավորներ կան, որ ուղղակի չեն իրականացնում եւ վերջ։ Իմ կարծիքով միայն ցանկությունը։ Ցանկությունը եւ գիտեք, նայեք, տենդենս է նկատվում այն դատավորները, ովքեր որ փորձում են արդար դատական ակտեր կայացնեն այն գործերով, որոնք որ իշխանության, ինչպես ասած, ուշադրության կենտրոնում են, չգիտես ինչու հանկարծ նրանց վերաբերյալ ԲԴԽ-ում գործեր է կանգնում։ Այդպիսի հանգամանքները կարող են ազդել արդար դատականությանը, բայց ավելի շատ ցանկությունը։